ես քիչ առաջ ասել եմ որ արցախի իշխանությունները ընդհանրապես մեր հետ ոչ հանդիպել են, ոչ ցանկություն են ունեցել հանդիպել։ Ոչ չեմ քննարկումներ են կատարել, որ անգամ ես դեմի հատ որոշում են կայացել առանց ժողովրդի կարծիքացնելու, առանց ասպես ասած ժողովրդի հետ քննարկումներ իրականացնելու, դրա համար սենց մեծ բողոքի ալիքա բարձրացել միանգամից։ Անդե իրենք ունեն Արցախի Հանրապետության որոշում, N75 որոշումն է, այդ N75 որոշումը ընդհանրապես մի հատ հայտարարություն որոշում է, եթե կարակ վերցնենք ուսումնասիրել, այնտեղ սա բարձ գրացել է։ Այնտեղ հիմնականը գնում են նորից Արցախում, այսպես ասած, մեր դարտով, մեր ցավով մարդիկ նորից, այսպես ասած, բիզնեսներ անեն, փող աշխատեն։ Հիմա հավատում եք, որ էլի քննարկում լինելու է Արցախի կառավարության հետ, այսքան ժամանակ չի եղել, հիմա նոր է որոշումների մասով։ Հիմա կոնկրետ Արցախի կառավարությունից գալու են պետնախարարի մակարդակով, գալու են արդեն սոցապնախարարի մակարդակով, ոչ թե Հայաստանի Հանրապետության քննարկումներ են ունելու, կոնկրետ որոշումներ կկայացնեն։ Վստահություն ունեք այս անգամ։ Ինչ որ միտե հա։ Ինչով է պայմանավորված այսքան ժամանակ ոչ մի բան չեն արել, հիմա ինչ են անելու։ Ինչով է պայմանավորված, նրանով է պայմանավորված, որ լակոնը մեզ մարդ ու տեղ են դրել օդում։ Դե մի նորմալ է իստորիա։ Որ այսօր իրենք ասում են, որ դուք ստե հավաքում եք մի քիչ, չգիտեմ, այսպես ասած, ալիքա բարձրանում ես, ասանում են անում, բայց իրենք չեն ասում, որ մարդիկ առաջի անգամ եկել են հավաքվել, ընդհանրապես ոչ մի լրացվող միջոցի, ոչ մի բանի տեղակ չեմ պահել ես, բայց եկել ենք ստե 120-ով հավաքվել ենք, ոչ մեկը չի իմացել դրա մասին, փորձում են մեզ ձեւով, ինչ որ ձեւի մեղադրին ասեմ, բա Ադրբեջանը, բա չգիտեմ, թանկացումները ես են, բայց դիմեն սա ակուրատն ենք արել, մենք վերջում իրենք են բերել հասցրել սրան, որ այսօր մենք էլ եկել ենք այսքանով հավաքվել, այսքան էլ։